Rusastani Hayashat Sochi khagakov hosogh grete bolor getere dursen yekel aperits Khostayi sharjanum aveli kan 40 tnayin tntesutyun e heghegvel arat tegumneri patjarov jer heghegi vtangi sharunakvum e tghi hayere faktoraymin haytnelen vor patrastutyunner en tesel hnaravor vtangi depkum tnere lekelu hamar nrants tsauntselen vor heghegn u hotorik e tvelu en 4 or Շիրակի մարզի մի քանի համայնքների Ազատան Բենյամին Գետք գյուղերի բնակիչները այսօր կրկին փակել են Երևան Գյումրի մայրուղու Ազատան Բենյամին հատվածը պահանջելով կամ լուծել ոռոգման ջրի հարցը կամ փոխհատուցում հատկացնել։ Նրանք նույն պահանջով ողոքի ակցիային անցկացրել նաև նախորդ ճապատ։ Հայաստանի առանձին շրջաններում հուլիսի 7-ից 9-ը հնարավոր են կարկուտի տեղումներ, իսկ մինչ այդ Արարատյան դաշտում եւ նրա նախալեռներում, բայց Զորի նախալեռներում Սյունիքի հովտային գոտում եւ Երևանում սպասվում է բարձր կարգի հրդեհավատանք իրավիճակ։ Հատուկ քնչական ծառայությունն այսօր ձերբակալել է Գորիսի Քարահունջ գյուղի ղեկավարին, Մեղադրանքի համաձայն Պաշտոնյան որպես օգնություն տրված գումարի միջոցով 4 քաղաքացիների հարկադրել է մասնակցել Հայաստան Դաշինքի կարուզարշավին, ապա ընտրություններին քվեարկել նույն Դաշինքի օգտին։ Տարվա սկզբից մինչև մայիսի 31-ը Երևանում կասեցվել է ապօրինի շինարարության 404 դեպք, այս մասին գրել է քաղաքապետարանի խոսնակը, նշելով, որ հունիս-հուլիս ամիսներին ապօրինի կառույցների ապամոնտաժման թվերը տպավորիչ կլինեն։ Միջերկրածովյան երկրները արտակարգ կերպով Կիպրոս են ուղարկել հրշեջներ եւ տեխնիկա պատճառը կղզու հարավում բռնկված անտառային հրդեհներն են, որոնք երկրի նախագահը անվանել է հանրապետության պատմության մեջ աննախադեպ աղետ։ Հրդեհները առայժմ հնարավոր է եղել մարել միայն մասամբ։ ՆԱՏՕ-ի զորավարությունների ֆոնին Ռուսաստանը ավելացրել է իր նավերի կուտակումը Սև ծովում Մոսկվա արթիռային կրեյսերի եւ ծովակալ SN ֆրեգատի հաշվին կալիբր թևավոր հրթիռներով։